Կարող ենք ասել, որ այս մեկ տարվա ընթացքում այս նոր կառավարությունը այդպես էլ չմշակեց հստակ մնապահպանական հայեցակարգ, որի բաղադրիչների մեջ է մտնում նաև անտարպահպանությունը և նաև մոտեցումները, թե ինչպես պետք է մենք պահպանենք մեր անտառները, իսկ օրինազած քաղաքացիների նկատմամբ ինչպիսի պատժամիջոցներ պետք է կիրառվեն։ Փաստացի չունենալով այդպիսի հայեցակարգ, ուղղակի հատվածային մոտեցում է ցուցաբերվել այս վերջին օրերին, և այդ հատվածային մոտեցմամբ միևնույն է հարցը չի լուծվելու։ Այսինքն մարդիկ կարիք ունեն գումար հանապազորյա հացի համար վաստակելու, մյուս կողմից մենք խնդիր ունենք լուրջ բնապահպանական, և այս երկու խնդիրներն էլ իրար հետ զուգահեռաբար չեն լուծվել։ Այսինքն մի կողմից չի մշակվել ոչ մի հայեցակարգ, շարունակել են նույն ձևով վարչարարություն իրականացնել, և մյուս կողմից քաղաքացիներն են, որոնք կարիք ունեն աշխատանքի և այդ աշխատատեղը չի ստեղծվել։ Ներդրումներ չկան Հայաստանում, որպեսզի այդ քաղաքացիները ստիպված չլինեն գնան այդպիսի աշխատանքով զբաղվեն, և ես ցավում եմ ասում, որ անտարագողությունը իրենց համար դարձել է աշխատանք և ապրուստ վաստակելու միջոց։ Եվ այստեղ պետական քաղաքականությունը, կարող ենք ասել, տապալված է վարչարարությունը, նույն այն հին վարչարարությունն է և այն հին մոտեցումներն են, որոնք կիրառվել են նախորդ իշխանությունների կողմից։ Նախորդ իշխանությունները ուղղակի թույլ էին տալիս, որպեսզի մարդիկ հավաքեին, գողանային այդ փայտը և լռեին, այսինքն որպեսզի չլիներ սոցիալական ընդվզումներ, մոնտեր չլինեին։ Այս պարագայում նրանք փորձ են կատարել կանխելու, այսինքն ոչ թե կանխելու, այլ դադարեցնելու, բայց տեղը ոչինչ չառաջարկելու։ Սրանք պետք է լինեն հստակ վարչարարության միջոցով գործողություններ և իհարկե առանց բռնությունների։ Մենք տեսանք նաև բռնություն և տեսանք, որ հանրությունը նաև հանդարտ չէ, համերաշխ չէ այս մոտեցման հետ և պահանջում է հարցի լուծում։ Հետ կապված հարց ունեք, իսկ ոստիկանության կիրառածա համարժեք է։ Տեսեք, ես կարծում եմ ոչ, որովհետև ոստիկանությունը ինքը հետևանքի հետևից էր գնացել, այլ ոչ թե բուն խնդիրը լուծելու համար էր այնտեղ հայտնվել, և այստեղ իրավապահ մարմինները և կառավարության մոտեցումները պետք է փոխվեն և բուն խնդիրը լուծեն, այլ ոչ թե հետևանքը։ Նրանք գնացել էին հետևանքի հետևից և հետևանքի վերաբերյալ, նույնիսկ լուծման վերաբերյալ չունեին պատկերացումներ, ուշ կիրառեն, որքան կիրառեն, ինչ ծավալով կիրառեն այդ ուշը, նրանք չէին կողմնորոշվում։ Եթե նախկինում հստակ էր, ինչպիսի ուշ պետք է կիրառեին, անկախ նրանից այդ ուժը իրավաչափ էր թե ոչ, այս պարագայում նրանք նույնիսկ չգիտեին իրենց ինչպես դրսևորեն։ Եվ այստեղ ունեցանք բախումներ, որը անցանկալի է երկու կողմի համար էլ, և քաղաքացիների, և ոստիկանության։ Այսինքն ոստիկանությունը նույնպես այստեղ ստացավ ոստիկանության աշխատակիցները ստացան մարմնական վնասվածքներ, որը խոսում է կառավարության և ոստիկանության ոչ պրոֆեսիոնալիզմի մասին։ Իսկ ո՞նց եք գնահատում գիշերով մտնել մարդկանց տները, անկողնուց հանել կնոջ երեխաների առջև։ Դա մի անշանական օրինակությունն է մարդու իրավունքների ոտնահարում, դա տապակտելի է, և այս պարագայում, եթե նրանք հետևողական լինեն իրենց իրավունքների վերականգնման հարցում, ապա իհարկե Հայաստանի Հանրապետությանը կկանչեն պատասխանատվության միջազգային հատյանները։ Սա նույնպես անթույլատրելի, այսինքն նույն իրավապահ մարմինները չգիտեն ինչպես վարվեն, չգիտեն ինչպես կիրառեն իրենց տրված այդ ուժը և իրենց տրված ռեպրեսիաների միջոցները, այսինքն այդ միջոցները բոլորը պետք է լինեն և իրավաչափ և համաչափ։ Այս տվյալ պահին ես կարող ենք ասել, որ օրինական չեն այդ միջոցները կիրառել։ Տիկին Կոստանդինը 3 վարչապետի կառավարության ժամանակ ասաց մեծ հավանականությունը, որ այս ամենի հետևում
մարդիկ կանած, ովքեր փորձում են այս իրավիճակը ստեղծել, հրապել։ Փող ոստիկանապետն էլ նշեց, որ սոցիալական խնդիր չեն լուծում, պարզապես ամորինի բիզնես են սա իրենց ներկայացնում, որը բարների պատմություն ունի։ Դուք ինչ կարող ասել այս մասին։ Եթե կա հետևում կանգնած մարդիկ, և իրենք այդ մարդկանց չեն հայտնաբերե, ովքեր որ ապորինի բիզնեսով են զբաղվում, այսինքն անտարագողությամբ, այլ ոչ թե սովորական քաղաքացիներ են, ովքեր իրենց անապազորյա հացն են փորձում այդպես վաստակել, ապա իրավապահ մարմինների խնդիրն է և կառավարության, որովհետև նրանք լիարժեք տիրապետում են բոլոր լծակներին, օպերատիվ տեղեկատվության հասանելիությունը իրենք տիրապետում են, ազգային անվտանգության ծառայությունը այսօր ենթարկվում է Նիկոլ Փաշինյանին, ոստիկանությունը ենթարկվում է Նիկոլ Փաշինյանին, դատախազությունը հաշվետու է Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովին, հետևաբար այս բոլոր գործիքները, որոնք իրեն ձեռքում են և նա չի կարողացել հայտնաբերել, ուղղակի այդ մասին երբ նա բարձրաձայնում է, ուղղակի բարձրաձայնելու համար, խաբելու համար հանրությանը, այստեղ իր աշխատանքի թերացումն է։ Կան այդպիսի մարդիկ, ովքեր դա վերածել են որպես բիզնես աշխատանքի, ապա նրանք որպես և անտարագողեր, և խնդիրներ հարուցող բռնապահպանական ոլորտում, և նաև ապորինի ձեռնարկատերեր, պետք է կանչվեն պատասխանատվության։ Այդ մարդկանց անունները, եթե իրեն հայտնի են, ինքը չի կանչում այդ մարդկանց պատասխանատվության, մենք է կարող ենք ենթադրել, որ նա ցանկանում է այդ ապորինի ձեռնարկատիրությունը իրենց ձեռքից վերցնել, դարձնել իր ձեռնարկատիրությունը, մենք է դա կարող ենք ենթադրել։ Ես հենց այդ հարցն էի ցուցաբերել, դա հարցը դիմա շատ է շրջանառվում, որ մի բիզնեսմեն փոխարինելու է գալու, բոլորովին այն բիզնեսմենս եւ ծառահատումների երևույթն ու տեմպով շարունակվելու։ Դե հիմա տեսեք, իհարկե կա նման մտավախություն եւ հասկանում եմ ես նաեւ ձեր հարցը, ես ինքս էլ եմ այդ հարցի կողմնակիցը, այսինքն կա այդպիսի խնդիր, երբ մենք տեսնում ենք նաև Նիկոլ Փաշինյանի այս մեկ տարվա պաշտոնավարումը, ապա հասկանում ենք, որ ինչպես ինքը ասում է, որ սահմանադրական դատարանը բուդկային նման սեփականաշնորհել են որպես նոտարական գրասենյակ, հիմա այլ ինքը բուդկային նման սեփականաշնորհել է Սերժի օլիգարխներին, մենք տեսնում ենք այդ օլիգարխները արդեն իր կողքն են և իր համար են ծառայում, իր կնոջ հիմնադրամներին են գումարներ փոխանցում, ինքն է այսօր հիմա այդ կոռուպցիոները, որովհետև ստեղծել է մի հիմնադրամ, որի անվանումն է Իմ քայլը, և այդ հիմնադրամով նրանք գումարներ են հավաքում։ Վերջերս ես լրատվամիջոցների միջոցով ծանոթացա մի զեկույցի, որը կազմվել է Եվրոպայում, որտեղ մատնանշվում են, որ նախկին օլիգարխները, ովքեր որ այս պահին ազատության մեջ են կամ փախուստի մեջ են, Տիկին Աննա Հակոբյանի հիմնադրամներին միլիոնավոր դոլարներ են փոխանցել։ Հիմա ես չգիտեմ այս տեղեկատվությունը որքանով է հավաստի, բայց այնուամենայնիվ այսպիսի տեղեկատվություն, այսպիսի լուրեր տարածված են լրատվամիջոցներով, և դա մենք տեսնում ենք։ Մենք տեսնում ենք, որ առաջ Նիկոլ Փաշինյանը օլիգարխներին ասում էր, դուք օլիգարխ եք, դուք սպասարկում եք Սերժ Սարգսյանին, դուք կրում եք, չգիտեմ, ինչ թանկարժեք կոստյումներ և այլն, հիմա այդ օլիգարխները իր կնոջ հիմնադրամին գումարներ են փոխանցում, այդ օլիգարխները այլևս օլիգարխներ չեն, իր չափանիշներով արդեն դարձել են սեփականատեր, հիմա մենք է կարող ենք ասել, որ ինքն էլ Սերժ Սարգսյանի օլիգարխների որպես բուդկա սեփականաշնորհել է, հիմա էլ այդտեղ այո կա բիզնես, իհարկե կա, և այդ բիզնեսը նա ցանկանում է ինքը տնորինել, սեփականաշնորհել որպես իր բնութագրման բուդկա։ Հիմա տեսեք, վերջերս բոլորը սականատեսը եղանք, ինչպես են դա տեղի ունեցել նաև նախորդ իշխանությունների ժամանակահատվածում, Գարնանը երբ հատում են Երևանի փողոցների ծառերը, ասում են դա սանիտարական հատում է, բայց մենք տեսնում ենք ինչպես են այդ ծառերը հատվում, ոչ թե սանիտարական հատման տեսքով, այլ ուղղակի կտրտվում են,
Հետո միջև այդ ծառը ամռան ընթացքում աճ է տալիս, մենք տեսնում ենք ինչքան փոքր է այդ ծառը եւ որքան նա կարող է արտադրել թթվածին։ Շատ քիչ։ Ուր է գնում այդ փայտը։ Գնում է համապատասխան բիզնեսմենի արտադրամաս եւ այնտեղ համապատասխան արդեն արտադրանք է պատրաստվում։ Հիմա այդ բիզնեսը ունն է։ Մենք չգիտենք, բայց մենք տեսանք, որ տեղի ունեցավ անվանափոխություն, անունների փոփոխություն, քաղաքապետարան եկավ մի անձ, որը շարունակում է այդ բիզնեսներին տեղ կանգնել։ Կան այո այդ բիզնեսները, ապօրինի բիզնեսները, որոնց նոր տերեր են անհրաժեշտ, կամ էլ եթե մնում են հին տերերը, ապա այդ հին տերերը պետք է դառնան արդեն Նիկոլ Փաշինյանի կողմից սեփականաշնորված բուտկաներ։ Այդ բուտկաների համեմատությունն եմ ուզում անել թողիչների գլխավոր դատախազ Արտուր Դավթյանը, բայց նա Սերժ Սարգսյանի իշխանության ներկայացուցիչներ գլխավոր դատախազներ։ Հիմա ինչ պատահեց։ Հաստորեն պատահեց այնպես, որ Նիկոլ Փաշինյանը սեփականաշնորհեց դատախազություն իր պատկերացումներով բուտկա եւ նաեւ սեփականաշնորհեց Արտուր Դավթյանին։